Բարեզ, LinkedIn-ներ։ Բարև Նարեկ ջան։ Սիրելի ֆեյսբուքյան ընկերներ, նորից հոսալու եմ, քանի որ ուղիղ եթերը Նարանների, Բագրատյանների, որով խոսակցություն ունեցանք, նորից այն հետացավ, չգիտեմ ինչ ա կատարվում, ես էլ երկրորդ դեպքն ա, բայց հուսով եմ կստացվի և իմ ասելիքը ես կկարողանամ իմ ասելիքս ասեմ։ Բարև Խաչատուր ջան։ Լավ, սիրելի ֆեյսբուքյան ընկերներ, ես ասեմ այն ինչ մտածում եմ դրանց մասին, հետո մեր ընկերները կտեղեկանան։ Սիրելի ֆեյսբուքյան ընկերներ, ուրեմն մեզ ժամեր առաջ հայտնի դարավ Աստված տա այն լուրերը, ինչ հայտնի ա դարձել, որ բանակցությունների շնորհիվ թուրք շները հետ կքաշվեն մեր սահմաններից, դա վաղը իրականություն դառնա։ Ես 99%-ով համոզված եմ, որ իրականություն կդառնա։ Սիրելի ֆեյսբուքյան ընկերներ, ուրեմն խոսենք մեր ներքին թուրքերից։ Այս բառը թող ուրիշ ձև չհնչի, ուղղակի ուրիշ ձև ես չեմ կարող արտահայտվել իրենց մասին։ Խոսեմ այն ներքին թուրքերից, ովքեր մեր հաջողություններից, Հայաստանի Հանրապետության հաջողություններից ընկնում է հոգեխագարման մեջ, հերսոտած վիճակում, չբավարարված վիճակում նշմարներ է տալիս Թուրքին և հետագա անելիքների մասին խոսակցություն է ունենում Թուրքի հետ, թշնամու, թե ինչ կարելի արած մեր գաղտնիքներն է բացահայտում Թուրքին։ Ովքեր են այդ մարդիկ? Այդ մարդիկ հերսոտված նառաններն են, ղազագրերը, Թուրքին նշմար տվող Բագրատյաննա, որ նշմար տվեց Թուրքին և իր նշմարը տեղ հասավ, երկրորդ անգամ նշմար տվեց, երկրորդ անգամ տեղ հասավ և նորից շարունակում է նշմար տալ Թուրքին։ Երրորդն էլ են, որիս հետ չգիտեմ մենք դրան ունի չա, այդ Ռոբիկի հետ, որ միացել են, ուզում են ազգի, ուզում են մեզ փրկեն մեզինից, հասկանում եք, դրա ազգանունը չգիտեմ, մի խոսքով Գագոյի ղազագիրը, Սերժիկի և Ռոբիկի տասովչիկները ընկել են հոգեխագարման մեջ, պանիկայի մեջ։ Ինչի են ընկել? Ես դասում եմ իմ կարծիքը, սիրելի ֆեյսբուքյան ընկերներ, որովհետև Թուրքին չհաջողվեց մնալ Հայաստանի Հանրապետության տարածքում։ Եթե Թուրքին հաջողվել էր մնա, այսինքն ինչի չհաջողվեց և Թուրքը ոնց էր հայտնվել այնտեղ, մի պարզ պատճառով՝ մեր ներքին թուրքերի նշմարներով օգնությամբ։ Այո, ես դա ասում եմ իմ կարծիքս, ես տեսնելով իրենց վարած քաղաքականությունները, ես տեսնելով, կարդալով իրենց գրառումները, ես տեսնելով իրենց նշմարները, ես իրենց մասին կարծիք, իրավունք ունեմ կարծիք կազմելու և ես իմ կարծիքս իրենց մասին կազմել եմ։ Այդ մարդիկ, այդ ուժերը աշխատում են իշա Ադրբեջանի։ Այդ ուժերը
Այդ ուժերը իրենց ամբողջ ուժերով լծված են նշմար տալու գործով, նշմարներ են տալիս Թուրքին։ Սիրելի Ֆեյսբուքյան ընկերներ, նույնիսկ աննկատելի է, սիրելի հայրենակիցներ, բացահայտ գաղտնիքները բացահայտում են, բացահայտ մեր տարածքների մասին տեղեկություններ են հայտնում թշնամուն, և թշնամու հաջողություններից, սադրանքից, լկտի պահվածքից այդ ուժերը ոգևորվում են, հպարտանում են։ Իշքան որովհետև իշքան թշնամին անցնի կարմիր գծերը իրեն պահի լկտի ավարի, այդ ուժերը ավելի շատ քաղաքական աչոքներ կհավաքեն։ Թշնամին դա չի անում մենակ, թշնամին դա անում է Ռոբիկի, Սերժիկի և Նարանների օգնությամբ, օգնությամբ։ Ես դա հստակ ասում եմ իմ կարծիքս, և դա 99%-անոց իրականությունն է, և դա 99%-անոց համատեղում է իրականությունը, վարած իրաց քաղաքականությունը։ Տեսնելով ինձ նշմարները, ինձ գրառումները, ես 99%-ով վստահ եմ, որ այդ ուժերը համագործակցում են թշնամու հետ։ Եվ ասում եմ, այդ ուժերը մեր հաջողություններից ընկնում են պանիկայի մեջ և հպարտանում են թշնամու սադրանքներից, թշնամու հաջողություններից։ Եվ ես ասում եմ այդ ուժերին, դուք որևէ ապագա չունեք ժողովրդի հետ, մեզ հետ, մենք ձեզ հետ որևէ կապ չունենք, և որևէ կապ չենք ունացել, և որևէ կապ չենք ունենալու։ Այո, դուք Թուրքիից ոչ մի բանով չեք տարբերվում, և դուք շուտով կջախջախվեք, դուք շուտով կջախջախվեք, չկասկածեք։ Ինչքան էլ ուզում ա Թուրքին նշմար տակ, ինչքան էլ ուզում ա մեր գաղտնիքները բացահայտ ներկայացնեք թուրքերին, ինչքան էլ ուզում ա ձեր օգնությամբ, ձեր նշմարներով թուրքերը անցնեն կարմիր գծերը, միևնույն է, դուք որևէ կապ չեք ունենալու մեզ հետ։ Ժողովրդը ձեզ չի ներելու, մենք ձեզ չենք ներելու, և ձեզ արժանի գնահատականը մենք տալու ենք ձեզ։ Սիրելի Ֆեյսբուքյան ընկերներ, այո, սիրտներս տրաքում է, էլ չգիտենք ոչ արձագանքենք, էլ չգիտենք ինչ ասենք։ Դու այն նառաններ, այսքան զորքի տռուսիկներ կերակ, եղած չեղածը կերակ, ուժելու դուք չեք բավարարվում։ Ինչ ա ձեր ուզածը, ինչ եք ուզում դուք ձեր արարքով, ինչ եք ուզում դուք հասնեք։ Դուք բացահայտ ասում եք, որ դուք թուրքերի հետ համագործակցում եք, և թուրքերի հետ մարտահրավեր եք, պատերազմ եք հայտարարել հայ ժողովրդին։ Սիրելի Ֆեյսբուքյան ընկերներ, սիրելի հայրենակիցներ, ես իմ կարծիքս ունեմ հայտնելու, ես իմ եզրակացությունս ունեմ անելու, և ես իմ եզրակացությունս արել եմ։ Ռոբիկը, Սերժիկը և Գագիկները թուրքերի հետ պատերազմ են հայտարարել մեզ։ Այո, այդ մարդիկ պատերազմ են հայտարարել մեզ։ Եվ այդ մարդիկ շուտով, ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, պայքարող քաղաքացի և կարիքը եղած դեպքում պետական մակարդակի կանչով, հրամանով, որպես զինվոր, ես ընդունելու եմ ձեր մարտահրավերը, ընդունելու եմ ձեր մարտահրավերը և ոչնչացնելու եմ ձեզ։ Դուք մեզ
Բառից ուղի իմաստով պատերազմ եք հայտարարել։ Խոստանում ենք ձեզ, որ շատ շուտով այս պատերազմը կվերջանա։ Եվ դուք կջախջախվեք։ Դուք կջախջախվեք։ Ենես որ ձեր այդ գրառումներով, ձեր այդ նշմարներով որևէ բանի չեք հասնի մեր թշնամու հետ, ձեր ընկերների հետ, որևէ բանի չեք հասնի։ Եթե ինչ-որ բանի էլ հասել եք, էդի ժամանակավոր է, էդի ժամանակավոր է։ Համենայն դեպս հստակ գիտեմ, երդվում եմ ամբողջ սրբություններով, ես իմ կյանքիս գնով եմ էդի անելու, դուք որևէ ապագա չունեք, Եվ որևէ տեղ չունեք Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտում։ Ինչքան էլ ուզում եք ձեր միլիոնները բաժանեք, ինչքան էլ ուզում եք մերձավոր գյուղեր գնաք, միլիոնները ձեր բաժանեք, միևնույնն է, դուք տեղ չունեք Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտում, որտեղ դուք թուրքամետ քաղաքական գործիչներ եք։ Դուք թուրքերի հետ համագործ Դուք թուրքերի հետ միասին պատերազմ եք հայտարարել Հայաստանի Հանրապետությանը։ Եվ Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները շատ շուտով ձեզ կջախջախի։ Այո, ես վստահ եմ, որ թշնամին սիրելի, ինչպես լուրերն է պտտվում, որ թշնամին կլեքի Հայաստանի Հանրապետության տարածքը, որը Ռոբիկի, Սերժիկի և Նարանների օգնությամբ նշմարներով այդ Հրամ Բագրատյանների, ինչ եմ ասում Ռոբիկ, Սերժիկ, որովհետև Ռոբիկի, Սերժիկի տասոչիկները կատարում են Ռոբիկի և Սերժիկի հրամանները և Գագոյի, չգիտեմ, արինջում այդ Ինչ են ասում, այդ Գագո, Ծառուկյան Գագո են ասում, ինչ են ասում, նարաները, ղազագրերը, կատարում են իրենց պապանների հրամանները։ Այո, հույսով ենք, վաղը թշնամին կլքի Հայաստանի Հանրապետության տարածքը և շատ շուտով այդ թշնամու հետ համագործակցողներ դուք Եվս կլքեք Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտը և Հայաստանի Հանրապետության սահմանները։ Հավատացած եղեք։ Երդվում եմ, կզոհվեմ, բայց դուք որևէ ապագա չեք ունենա, որևէ տեղ չեք ունենա Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտում։ Կզոհվեմ, բայց դուք քաղաքական դաշտում չեք լինելու։ Մերժվածներ, մարդասպաններ, դասալիկներ, ղազագրեր։ Դուք այդ թուրքի հաջողություններից հպարտացողներ, ոգևորողներ։ Դուք որևէ տեղ չեք ունենալու, որևէ կապ չեք ունենալու մեզ հետ, Հայաստանի Հանրապետության քաղաքացու հետ, դա ես ձեզ խոստանում եմ որպես ընտրող քաղաքացի, խոստանում եմ կարիք եղած դեպքում որպես զինվոր, դուք որևէ տեղ, որևէ կապ մեզ հետ չեք ունենալու։ Ձեր թուրքամետ տեսակը, ձեր նշմար տվող տեսակը Հայաստանի Հանրապետության հաջողություններից պանիկայի, հիստերիայի մեջ ընկնող տեսակը որևէ կապ չի ունենալու մեզ հետ։ Իսկ դուք միշտ մեզ վերևից եք նայել, դուք երբեք մեզ հետ կապ չեք ունացել, դուք մեզ լավ չեք ճանաչում։ Դուք մեզ լավ չեք ճանաչում, ստիպված ենք լինելու ծանոթանալու, ստիպված ենք լինելու Ռոբիկներ, դասալիկներ, մարդասպաններ, մերժվածներ,
Ղազագրեր, ստիպված ենք լինելու, ծանոթանալու, և շատ շուտով կծանոթանանք, կծանոթանանք և կիմանանք ով ենք մենք, ով եք դուք, ովը Հայաստանի Հանրապետության քաղաքացի և ովը Հայաստանի Հանրապետության քաղաքացուն թալանողը, բանակի հաշվին, զենքի հաշվին հարստացողը. Մենք շատ շուտով կծանոթանանք, շատ շուտով կիմանանք ով ենք մենք և կիմանանք, դուք կիմանանք ով եք մենք, մենք էլ կիմանանք ովքեր են Հայաստանի Հանրապետության ապագան քայքայողները. Չկասկածեք, չկասկածեք. Ձեր այդ մոտի այդ երկու հաստավզների վրա հույսները չդնեք, ձեր փողերի վրա հույսները չդնեք, ձեր ղազագրերի վրա հույսները չդնեք. Դուք բոլորդ հավաքվելու եք մի տեղ և պատասխան եք տալու Հայաստանի Հանրապետության քաղաքացին, քաղաքացուն, պատասխան եք տալու. Այո, ինչպես թուրքն է հետ վռնդվելու մեր տարածքներից, այնպես էլ թուրքամետ քաղաքական գործիչները, թուրքին նշմար տվողները, թուրքի հաջողությունից, թուրքի սադրանքից ուրախացող ոգևորվող քաղաքական գործիչները նույնպես դուրս են շպրտվելու Հայաստանի Հանրապետության տարածքից, Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտից, ովքեր դուրս են շպրտվելու, ովքեր բանտախցերում են իրենց մնացած կյանքը վայելելու. Չկասկածեք, չկասկածեք. Ես չեմ ուզում ափերիցելնեմ և ափերիցելած խոսամ, բայց ամենան դեպս լուրջ ընդունեք, շատ լուրջ զգուշեղեք, որովհետև շատ շուտով այդ թուրքամետ քաղաքական գործիչներ, այդ թուրքի նշմար տվողներ շատ շուտով ձեր վերջը գալու է, շատ շուտով. Այդ 40 օրը եք շեշտում, 42 օրը եք շեշտում, այդ օրերի մեջ տեղավորվեք, այդ օրերը մոտիկանում է, իշքան էլ ուզում է տղա բերեք, ինչքան էլ ուզում է Մասկվայից հարուստ ընկերներ բերեք, մեր դեմը խաղ չկա, արդարության դեմը խաղ չկա, հայրենասիրության դեմը խաղ չկա. Մենք ձեզ թիկա-թիկա ենք անելու, թիկա-թիկա ենք անելու ձեզ, այ ազգից աբիժնիկներ, մենք բոլորս հստակ գիտակցում ենք, որ դուք որև է կապ չունեք հայրենասիրության հետ և հայ ժողովրդի հետ, որև է կապ չեք ունասել Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանության հետ, դուք պայքարում եք միան ու միան ձեր թալանածը պաշտպանելու համար և ձեր առանց հանցագործությունների խուսափելու համար։ Չբավարարվածներ, մենք ձեզ չենք բավարարվելու, ձեր միակ բավարարողը դա թշնամին է լինելու, նարա, մենք ես չենք բավարարվելու, դու այո տակացած հերսոտած վիճակի մեջ ես, մենք ձեզ չենք բավարարելու, ոյդե մենք զզվում ենք ձեզնից, ձեր ընկերները ինձ թվում է, մեծ հաճույքով ձեզ կբավարարեն։
Իսկ որ ասում եք, հույսով եմ այս գործողություններից հետո ուրիշ տարածքներ չեք տրամադրել թշնամուն, նառա քո գրառումը ես մի թեթև կարդացի։ Ես հույսով եմ և վստահ եմ Հայաստանի Հանրապետության հայամետ իշխանությունը չի պատրաստվում որևէ մեկին ինչ-որ բան նվիրաբերի։ Հայաստանի Հանրապետության հայամետ կառավարությունը 3 տարիա պայքարում է ձեր կողմից, Ռոբիկի, Սերժիկի, Գագիկի կողմից 10, 15, 20 տարի նվիրաբերված տարածքները պաշտպանելու համար։ Մենք որևէ բան հայամետ իշխանությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ որևէ բան չի պատրաստում ինչ որ մեկի նվիրաբերվի, ագաժների տողարեք, ֆիքսեք և հասկացեք, որ Նիկոլ Փաշինյանը պայքարում է ձեր այս 20 տարիների այս նվիրաբերված տարածքների պահպանման համար։ Եվ հավատացած եղեք, այնինչը չստացվեց ձեր օգնությամբ, որ պահպանվի, ձեր այդ լրատվամիջոցներով, ձեր այդ նառաներով, Բագրատյաններով նորից բացահայտ նշման էիք տալիս Թուրքին մեր գաղտնիքները, մեր տարածքները և դավաճանեցիք 44-օրյա պատերազմը, ձեր շնորհիվ, ձեր դավաճանած տարածքները, 10, 15, 20 տարի դավաճանած տարածքները, ձեր շնորհիվ ժամանակավոր պատերազմում պարտություն կրեցինք, հավատացած եղեք մեր հայամետ իշխանությունը ժամանակի ընթացքում հետ է վերադարձնելու իր իսկական տիրոջը, այնպես ինչպես հետ վերադարձրեց ազատությունը իր ընտրության իրավունքը թալանված մանկապարտեզները, դպրոցները և այդպես շարունակ վերադարձնելու է, ինչպես վերադարձրեց Հայաստանի Հանրապետությունը, վերադարձրեց հայ ժողովրդին, որը պլեն էին վերցրել Ռոբիկը և Սերժիկը։ Հավատացած եղեք և չկասկածեք որևէ միլիմետր կասկած չունենաք, կասկած չունենաք ու ձեր թուրքամետ գրառումներով, ձեր թուրքամետ հոգեբանությամբ չփորձեք անցնել կարմիր գծերը։ Դուք բոլորդ պատասխանեք տալու հայ ժողովրդի առաջ։ Իսկ այսօր էլ, որ դատավորները լսեցինք, ինչ որ մարդիկ են նորից ազատը, ազատ եք, ինչ պետնա, ոնց պետնա, մենք կանենք, ինչ պետնա, ոնց պետնա, մենք կանենք, չկասկածեք, չկասկածեք։ Եվ այդ օրերը մոտիկացելը, մենք շուտով ձեր դուռը կծեցենք, հենց որ զգուշ եղեք քաղաքական մակարդակով, հանկարծ ձեր բառապաշարով, ձեր ապրելաձևով, ձեր վարած քաղաքականությունով չհասկանաք։ Ձեզ սպասվում են հիանալի անակնկալներ։ Մենք շատ մեծ անակնկալներ անակնկալով ծեծելու ենք ձեր դուռը, այո, և մատուցելու ենք ձեզ հիասքանչ անակնկալներ։ Չկասկածեք, որևէ վայրկյան
Նորից եմ ասում, ինչքան էլ ուզում եք տղա բերեք, ինչքան էլ ուզում եք Թուրքին օգնության կանչեք, նշմար տվեք, ձեր Մոսկվայի հարուստներին բերեք, Հայաստանի Հանրապետության քաղաքացու դեմը խաղ չկա, արդարության դեմը խաղ չկա, հայամետ կառավարության դեմը խաղ չկա։ Եվ զգուշացնում եմ, հանգստացեք, չփորձեք խաղ տակ մեր դեմ։ Ուղղակի մեղք եք, չփորձեք խաղ տակ մեր դեմ։ Մենք հստակ գիտակցում ենք, ոչ դուք ոչ կռվող տեսակ եք, ոչ պայքարող տեսակ եք, ոչ մտածող տեսակ եք, մենք հստակ գիտակցում ենք, որ դուք թուրքամետ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից աբիժնիկ կեղտեր եք, և ամեն ինչի ընդունակ եք, որպեսզի 20 տարվա ձեր հանցագործությունների համար խուսափեք պատասխանատվությունից, ամեն ինչի ընդունակ եք, որպեսզի պահպանեք Հայաստանի Հանրապետության հարստության հաշվին, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հաշվին ձեր դզած միլիոնները, դղյակները, հյուրանոցները, բեզալցակայանները, գազալցակայանները, հանքերը և այդպես շարունակ։ Դա մենք ձեզ թույլ չենք տալու։ Այ օրը ցերեկով Արցախը դավաճանածներ և Հայաստանի Հանրապետության տարածքները դավաճանածներ։ Բռնվեք, ձեր օրերը հաշված են, բռնվեք քաղաքական մակարդակով, մարդասպան ձեր լեզվով չհասկանաք, քաղաքական մակարդակով ձեր օրերը հաշված են, այսքանը, Աստված մեզ հետ, ամեն ինչ լավ է լինելու, ամեն ինչ շատ լավ է լինելու։ Նորից եմ ասում, մենք միջև չազատվենք ռոբասերժական կլանից, մենք լավ օր չենք տենալու, մենք միշտ լարված վիճակի մեջ ենք լինելու։ Ով ոնց ուզումա թող ինձ էլ հասկանա, սիրելի ֆեյսբուքյան ընկերներ, սիրելի հայրենակիցներ, մենք միջև չազատվենք ռոբասերժական կլանից, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները լավոր չեն տենալու, այ միշտ սենց լարված իրավիճակ է լինելու։ Եվ ես հույսում եմ, վստահ եմ, ինչքան էլ սրանք իրենց դրսի աղբերներին բերեն մեր վրա, մենք շատ շուտով կազատվենք իրենցից, շատ շուտով մենք կծանոթանանք իրենց հետ, այդ մարդիկ մեզ չեն ճանաչա, մենք ձեզ հետ կծանոթանանք, և դուք տեղը կբերեք Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, մենք շատ շուտով ձեզ հետ կծանոթանանք, և դուք մեզ տեղը կբերեք, մենք ձեզ կստիպենք, որ դուք մեզ տեղը բերեք։ Չկասկածեք,
չկասկածեք, որևէ մեկը թանկարժ ձեր անունազգանունից, ձեր փողի տեսակից, ձեր դրսի ախպերների հովանավորությամբ, որևէ մեկը չկասկածեք, թփրտալու եք սաղդ, թփրտալու եք այսքանը, աստված մեզ հետ, բարի գիշեր, սիրելի Facebook-յան ընկերներ, սիրելի հայրենակիցներ։